Yeterim CBC FM'in orijinali tovarqumna xosapa olmadı Nigar Jamalı. Men kümüş barzrasnu men Kayastani Zinelu Harsiyev karsu men kvorda karuğunun al hakara kartun yev hangesini asadran ki. Aysmasin Asalina Xaga İlham Aliyev dekten beri vetin adı hamasrarnu manskatsvaz Qarabağ veradarsnu yerisun tarihan zirgbirumlar yev dışvarsunur temavi miçezgayin forumum. Xusulu Badr Beçin ev Hayastani Meçev xaosyan paymına grimasin. Nıraxosko Hayastani Zeng Matakararoğ yerkırdan iş bisi kem Fransiya yev antkastanı Nırkayumus Yuğel Nusnum Krakevra yev Hayastanum Anira Kananali Yerazanlar ստեղծում, որ այդ զենքի միջոցով կարող են հետ վերցնել Ղարաբաղը։ Մենք նկատում ենք, որ Ֆրանսիան Հայաստանի մատակարարում է զրահամեքենաներ, որոնք ոչ ոք չի ցանկանում գնել։ Դրանք մեզ համար ոչ մի տանկ չեն ներկայացնում։ Բայց եթե տեսնենք որևէ լուրջ սարք, որը կարող է վնասակարն լինել, պետք է պատասխանենք, որ ես այդ մասին բոլորին տեղեկացրել եմ, որպեսզի հետո բողոք ներչլնեն։ Մենք ստիպված ենք լինելու արձագանքել, քանի որ յուրաքանչյուր երկիր պետք է պաշտպանի ժողովրդին, և ես հույս ունեմ, որ նման արձագանքը անկի կարիք չի լինի։ Սակայն դրա համար նպատակահարմար է, որ Հայաստանի նոր հովանավորները, ովքեր ցանկանում են նոր մեծ եղբոր դեր խաղալ, նստեն ու հանգստանան իրենց գեղեցիկ մայրաքաղաքում։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ընդունել Ամերիկայի պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օ'Բրայենին։ Հանդիպմանը նշել է Օ'Բրայենի այցի կարևորությունը երկու հարաբերությունների տարբեր ասպեկտների քննարկման և տարածաշրջանային հարցերի շուրջ մտքերի փոխանակման տեսանկյունից։ Ընդգծելով, որ 44-օրյա հայկական պատերազմի ավարտից հետո Հայաստանը չի կատարել իր պարտավորությունները, զենք զինամթերք և ռազմական անձնակազմ է տեղափոխել Ադրբեջանի տարած կաջակցել անջատողականությանը, պետության ղեկավարն ասել է, որ Ադրբեջանը հակահավեքշական միջոցառումները իրականացրել, իրենք իշխան տարածքներում վերջադրել ագրեսիվ անջատողականությանը, ոչ մի վնաս չի հասցրել քաղաքբնակչությանը և ենթակառուցվածներին։ Նշելով, որ մեր երկիրը աջակցում է տարածաշրջանային խաղաղության օրակարգին, նախագահ Իլհամ Ալիևը ընդգծել է, որ հակամարտության ավարտից և Ադրբեջանի հետ ինքնիշխանության ամբողջական վերականգնումից հետո խաղաղության հաստատման համար պատմական հնարավորություններ են առաջացել։ Ջեյմս Օ'Բրայենը իր հերթին նշել է, որ ԱՄՆ-ի և Ադրբեջանի միջև կապերը խորհրդարանատներ ունեն և մեր երկրները լավ գործընկերներ են։ Նա անդրադարձել է ԱՄՆ-ի դերին Ադրբեջանի էներգա ռեսուրսների մատակարարման գործում համաշխարհային շուկաներ, ընդգծել է, որ նրա երկիրը աջակցում է տարածաշրջանում խաղաղության օրակարգին։ Արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հանդիպել է ԱՄՆ-ի պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Ջեյմս Օ'Բրայենի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են երկու երկրների երկկողմի ու բազմակողմ համագործակցության օրակարգը, տարածաշրջանում տիրող իրավիճակը, ինչպես նաև Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի հեռանկարները։ Ջեյհուն Բայրամովը նկատել է, որ Ադրբեջանը որպես Հայաստանի հետ խաղաղության գործընթացի հիմնական տարրերի նախաձեռնող շահագրգ երկկողմի տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման գործում։ Միաժամանակ ուշադրություն է հասցվել Ադրբեջանի և Հայաստանի միջև սահմաններից սահմանազատման շուրջ բանակցությունների ակտիվացման կարևորությունը, որը կարգավորման մյուս ուղություններից է։ Հանդիպման մտքերը փոխանակություն է կատարվել նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ երկկողմ և տարածաշրջանային հարցերի շուրջ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանձնարարության համաձայն նախկին հարկադիր վերաբնակների հերթական խումբը ուղարկվել է Ֆիզուլի քաղաք։ Տարբեր վայրերում, հանրակացարաններում, առողջարաններում, պիոներական ճամփարներում, անավարտ շենքերում և վարչական շենքերում ժամանակավորապես տեղավորված ընտանիքներից բաղկացած հերթական խումբը դեկտեմբերի 7-ին մեկնել է Բաքվի Ղարադաղի շրջանից։ Այս փուլում Ֆիզուլի քաղաքի տեղափոխվել ևս 25 ընտանիք 80 հոգի։ Նշենք, որ միջայժմ Ֆիզուլի քաղաքում ապահովել է 333 ընտանիքի, այսինքն 1186 մարդու մշտապես բնակեցումը։ Դուք լսեցիք CBC FM-ն օրիջինալ թողարկումը, իդեպ մեր լոյրի հաջորդ թողարկումներին։ Բաքվում և Աբշերոնի տարածքում սպասվում է հիմնականում առանձնատեղումների եղանակ։ Հյուսիսարաֆելյան քամուն ցերեկը կփոխարինի հյուսիսարիֆմտյան չափավոր քամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 6-10, ցերեկը 11-13 աստիճան տաքություն։ Ադրբիջանի շրջաններում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև։ Լեռնային շրջաններում ձյուն կտեղա։ Քամին արավելյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 3-8, ցերեկը 11-16 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 3 աստիճան ցրտից մինչև 2 աստիճան տաքություն։ Ցերեկը 3-8 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 3-6, Ագդամում, Ֆիզուլիում 8-9, Ջաբրայելում, Զանգիլանում, Կուբատլիում 7-8, Լաչինում և Քելբեջարում 3 աստիճան տաքություն։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։
Մակվում եւ Աբշերոնի տարագլխում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ, քամին չափավոր հյուսիսային։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 5-10, ցերեկը 10-11 աստիճան տաքություն։ Ադրբիջանի շրջաներում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, լեռնային շրջաներում ձյուն կտեղա։ Գիշերը եւ արաբոտյան արանցին վայրերում ժամանակ առ ժամանակ սպասվում է քամուշ գնացում։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 3-8, ցերեկը 10-15 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 3-8 աստիճան տաքություն։ Շուշա, Խոջալու, Խոջավենդ, Խանքենդիում սպասվում է 5-9, Աղդամ, Ֆիզուլիում 11, Ջաբրայել, Զանգիլան, Գուբադլիում 10-12, Լաչինում եւ Քերբեջարում 4-5 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM